يتجمي با ودو هرناس ويرفيك يرفيك لين تشيشيس يس امي تشابس ايت با كسكام يس كيس كهيشه يس كهيشن كيس يس كيس كهيشم ի հետյուկս քեզ եւ արդեն եփված բախտի հեգնանքով նորից մեկ անգամ կհամոզվեմ ես որ եթե անցներ հանկարծ քո կողքով ու եթե ապրեր հանկարծ քո կողքին այնպիսի մի կին թե կուզ անհոգի թե կուզ ինձանից վատ ու աներես հավատա հավատա որ նա կտիրանար քեզ եւ առանց ջանքի Նա կերևար նման հրաշքի քո կույր աչքերում Լսում ես դու ինձ Այդ հրաշքներում Կորցրել ես հոգուդ խորությունն անտակ Սակայն ներում եմ Ներում եմ ներում Ու երբ այս անգամ Ուզեցի ձոնել մի երգ քեզ այնքան Այնքան վեհացնող Բայց երբ գրիչը շարժվեց իմ ձեռքում Եվ երբ նայեցի մեր մեկ տեղ ապրած Այս իզուր կյանքին Նորից դու դարձար նման ամենքին Եվ այսօր պատրաստ ներում հայցելու Իմ վատ խոսքերի համար քեզանից Ես մտածում եմ Ախր ինչ ներում ճիշտը կլինի եթե քեզ ասեմ որ հեգնանքներդ ծուռումուռ տկլոր որ հեգնանքներդ կեղծ ու խեղճացած սազում են միայն քեզ ինչու ես ուզվում քեզ ներում եմ ես Եվ լուր սպասում քո խղճի ձայնին Բայց թող միշտ հիշի քո միտքը մարմար Սիրելը քիչ է տիրելու համար